Հարգելի պարոն Հովանիսյան, ավականու հարգելի անդամներ, նախագծով առաջարկվում է 87 հատման մակնիշի եւ 150 հատ մակնիշի ավտոբուսները նվիրատվությամբ հանձնել Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերությանը։ Գույքը հանձնելուց հետո կազմակերպությունը իրականացնելու է մաքսազերծման եւ ճանապարհային ոստիկանության ձևակերպման աշխատանքները եւ հաշվի առնելով, որ գույքի փաստացի շահագործումը Եվս իրականացվելու ընկերության կողմից նպատակահարմար է գույքը տրամադրել Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերությանը։ Հաշվի առնելով հարցի հրատապությունը եւ վերնշվածը ձեր հաստատման է ներկայացում համապատասխան որոշման նախագիծը։ Շնորհակալություն այսքան։